Վանաձորի ազատ ամարտիկների 20 հասցեում, որտեղ 30 տարուց ավելի ապրել է Հայաստանի ժողովրդական արտիստ ռեժիսոր Վահե Շահվերդյանը, բացվում է վարպետին նվիրված հուշակար։ Հեղինակը քանդակագործ Էդիկ Բոջուկյանն է։ Մենք պետք է հիմնվենք մեր պատմության վրա եւ այն մարդիկ, ովքեր ցանկանում են զբաղվել թատրոնով, վստահաբար պետք է իմանան, թե ինչ ճանապարհ են անցնելու եւ ովքեր են եղել, ովքեր են գործել իրենցից առաջ, սա շատ կարեւոր է։ Ուսումնասիրելով հայ թատրոնի պատմությունը, մենք կարող ենք կերտել մեր ապագան։ Այստեղ այն հազվագյուտ դեպքերից մեկն է, երբ բնության մեջ էներգիայի պահպանման օրենքը չի գործում, որովհետեւ այն էներգիան, որը ինքը տվեց, այդքանը համապատասխանաբար ինքը չստացավ, ինչքան պետք է մենք դեռ անենք։ Եվ այս հուշակոթողի նման ինչքան պիտի դեռ հասկանանք, ընկալենք, նրա անկյունը տեսնենք, նրա տարածությունն ու նրա տեզերական մեծությունը ընկալենք, գնահատենք, որպեսզի այդ էներգիայի պահպանման օրենքը Վահեշի առումով գա իր տեղը։ Վահե Շահվերդյանը մոտ 90 բեմադրության հեղինակ է, որոնցից շատերը հաջողությամբ ներկայացվել են տարբեր երկրներում։ Անուշ Չարվոքին, Ռուզան, Երկիր Հայրենի եւ նրա այլ աշխատանքները շարունակում են հարստացնել Վանաձորի Հովհանես Աբելյանի անվան դրամատիկական թատրոնի խաղացանկը։ Ամեն անգամ այս հուշակարի կողքով անցնող ցանկացած մարդ, կարծում եմ, երբ որ ինքն իրեն հարց տա, ով է Վահե Շահվերդյանը, գուցե դրանից հետո իր մեջ առաջանա եվս մեկ անգամ Վահե Շահվերդյանի ներկայացումները դիտելու ցանկություն։ Իսկ այդ ներկայացումները, որպես այս պահին թատրոնի տնօրեն, ես կարծում եմ, մենք պահպանելու որքան հնարավոր է ջանքեր պիտի գործադրենք։ Այդ ներկայացումների կյանքը երկարացնելը բոլորի սպարտավորությունը պիտի լինի։ Գործընկերների բնորոշմամբ Վահե Շահվերդյանը նոր էջ է բացել հայթատերական արվեստում։ Նրա ինքնատիպ ձեռագիրը, վարդատերայնությունը խորը հետք են թողել և կյանքին հրաժեշտ տալուց 1.5 տարի անցել բեմի մեծ վարպետը շարունակում է ոգեշնչման աղբյուր լինել երիտասարդ արվեստագետների համար նոր արարելու ճանապարհին։ Այնուամենայնիվ ապրել եմ ուզում, ապրել եմ ուզում, միայն ապրել և նորից եմ կրկնում, թեկուս մի ամիս կամ 10 տարի միայն արարել։ Սերինե Սերոբյան, Թերեզա Հայրապետյան, լուրերի համար։